1988-ին էր Լեոնիդը զգում, որ միտինգներով աղմուկոտ հրապարակներում հարցը չի լուծվելու։ Նա քաջ գիտակցում էր, որ Արցախն ազատագրվելու էր միմիայն զինված պայքարով։ Լեոնիդը ձեռնամուխ եղավ ազատագրական բանակի ստեղծմանը։ Պատահական չէ, որ դեռևս խորհրդային բռնապետության օրերին նա զենքեր պատրաստելու ադրբեջանցիների պարտադրած պատերազմին պատրաստ լինելու բացահայտ կոչեր էր անում։ Ձեռքերը թափահարելով և ճառեր ասելով Արցախը պահել հնարավոր չէ, ասում էր նա, իր շուրջը համախմբելով համասարանական լազերային ինստիտուտի ընկերներին, ֆիզիկոս գիտնականներին։ Իսկ ահա 1990 թվականի փետրվարից Ազգալդյանը ստանձնեց անկախության բանակի հրամանատարությունը, կազմակերպելով մի շարք շրջանների և հատկապես Վարդենիսի ինքնապաշտպանությունը։ Մասնակցեց պաշտպանական ու ազատագրական մարտերի, այդ թվում Նյուվադիի ազատագրմանը, իր ճակատագիրն ամբողջությամբ և վերջնականապես կապելով Արցախի ազատամարտի հետ, սկզբում գործելով Գետաշենի և Շահումյանի, այնուհետև Մարտակերտի շրջաններում։ Արցախի ազատամարտին նոր թափ հաղորդելու նպատակով էլ 1991-ին ստեղծեց ազատագրական բանակ ռազմական կազմավորումը։ Զինվորական կրթություն և ռազմական գործողություններ վարելու փորձ չունենալով, Լեոնիդը կարճ ժամանակում, այն էլ ծայրահեղ պայմաններում, կարողացավ անել այն, ինչը ռազմական շատ գործիչներ տարիների ընթացքում կանեին։ Ռազմական ակադեմիական գրականություն ուսումնասիրելով, Ազգալդյանը ոչ միայն ամենալավն ընտրեց, այլև ստեղծեց իրենը, նորն ու արժեքավորը, կարելի է ասել իր դպրոցը։ Ցանկացած շարժող բանի վրա խփում եք, եթե պարզ չի երևում, որ դա եսիմ անզեն մարդա, խփում եք, եթե երևում է, որ անզեն մարդա, չեք խփում։ Նրա կերպարը մեզ համար որպես օրինակ էր ծառայում, և այսօր շատ կարևոր կլիներ, որ նրա փորձը մեր բանակում ուսումնասիրեին։ Այսպիսին էր ճանաչում ու հիշում Լեոնիդին Արկադի Դերթադևոսյանը։ Լեոնիդ Ազգալդյանը 1992 թվականի հունիսի 21-ին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտակերտի շրջանի Տոնաշեն գյուղի մոտ մղված մարտերում զոհվեց թշնամու գնդակից, անկատար թողնելով բազմաթիվ ծրագրեր ու երազանքներ, բայց նրա ջանքերով ստեղծված ազատագրական բանակը հաղթանակների փայլուն ճանապարհ անցավ և դարձավ ազգային բանակի ուրույն հիմնակարերից մեկը։ Նվիրյալ զինվորականի անցած ճանապարհը, պայքարը վերաարժևորելու նպատակով հունիսի 21-ին Ազգալդյանի կիսանդրու շուրջ էին համախմբվել մարդիկ, որոնց միավորել էին ազգալդյանական գաղափարախոսությունն ու նվիրումի ազգալդյանական սահմանումը։ Ու երևի հենց այս ամենով հանդերձ Լեոնիդը անկրկնելի է ու բացառիկ առ այսօր։ Նաեռ Համբարձումյան, Զինուշ։